ԵԱԿՄԻՆՍԿԻ ԽՄԲԻ ՆՈՐԱՆՇԱՆԱԿ ԱՄԵՐԻԿԱՑԻ ԱՄԱՆԱԽԱԳԱ ԴԵՍՊԱՆ ՋԵՅՄՍ ՈՐԼԻՔԻ ԽՈՍԿՈՎ ԻՆՔԸ ՏԱՐԱԾԱՇՐՋԱՆԸ ԵԿԵԼ ԼՍԵԼՈՒԻ ԵՎ ՍՈՎՈՐԵԼՈՒ ՆՊԱՏԱԿՈՎ ՆԱԽԿԻՆՈՒՄ ՊԵՏ ԴԵՊԱՐՏԱՄԵՆՏԻ ԵՎՐՈՊԱԿԱՆ ԱՄԱՆՏԱՆԳՈՒԹՅԱՆ ԵՎ ԽԱՂԱԿԱԿԱՆ ՀԱՐՑԵՐՈՎ ԲՅՈՒՐՈՅԻ ՏՆՈՐԵՆԻ ՈՒ ԲՈՒԼԳԱՐԻԱՅԻ ՄԱՄՆԱ ԴԵՍՊԱՆԻ ՊԱՇՏՈՆՆԵՐԸ ԶԲԱՂԵՑՐԱԾ ՋԵ It is my first visit to Armenia and I look forward to getting to know the country. Սա իմ առաջին այցն է Հայաստան եւ փորձում եմ հնարավորինս լավ ճանոթանալ երկրին։ Եհակիմյանսki խմբում ստանձնելով Ամերիկացի Այս կարգի լուսումը ինչպես տեսել ենք բանակցային երկար տարիների ընթացքում ՀՇ-ը եւ այն չի կարող կյանքի կոչվել, եթե առաջնորդների մոտ բացակայի մակհաղակական կամքը, եթե բոլոր կողմերից չլինեն փոխզիջումներ, եւ եթե ժողովրդների մոտ չլինի այն դիտակ ծումը, որ կարկավորումը բխում է ապագա սերունդների շահերից։ Հելսինկյան եզրափակիչ ակտի սկզբունքները ուժի չկիրառումը, ինքնորոշման իրավունքը եւ տարածքային ամբողջականությունը հավասարապես կարեւոր են եւ մեզ համար շարունակում են ուղղորդիչ նշանակություն ունենալ կարկավորման համար continue to be our guide for a settlement. Իր խոսքում Ամերիկացի նոր համանախագահը վերահաստատեց ՀԱԿ-ը Մինսկի խմբի կարևորությունը Ղարաբաղյան հակամարտության ղեկավարման գործում։ Սա ուսագրաւ է այն պատճառով, որ Ղարաբաղյան ղեկավարմանը միտված Ռուսաստանի ղաքին նախագահ իսկ ներկայում վարչապետ Դմիտրի Մեդվեդևի հայտի նախաձեռնության շրջանում հնչում էին բավականին հիմնավորված կարծիքներ, թե Մոսկվան փորձում է միայնակ հաշվի առնելով միայն սեփական շահերը, լուծել Ղարաբաղյան խնդիրը ոստի ՀԱԿ-ը Մինսկի խմբից Դուրս գալเลเร ձեռնարկում։ Մեծվեդևի նախաձեռնությունը ինչպես հայտնի է, տապալվեց։